Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, AMG հեռուստաընկերությունը ձեր ուշադրության է ներկայացնում օրվա տեղական և միջազգային նորությունների լրահոսը։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա գլխավոր իրադարձությունները նախ համարոտ։ Քրիստոֆեր Դորներին մեռած հայտնաբերեցին։ Դելուերի դատարանում 3 մարդ է սպանվել։ Օբաման պարգևատրել է սերժանտին բացառիկ խիզախության համար։ Վալերի Բուայեն հայոց ցեղասպանության մասին նոր օրինագիծ է ներկայացրել։ Մահացու վթար Գեղարքունիքի մարզում։ Իսկ այժմ ավելի մանրամասն։ Տնտեսության աճը և նոր աշխատատեղերի ստեղծումն են եղել երկրի վիճակի մասին ամենամյա ուղերձի գլխավոր թեմաները, որով Բարակ Օբաման այսօր երեկոյան դիմել է ԱՄՆ կոնգրեսին։ Նախագահ իր վարչակազմին ասել է առաջիկա 4 տարվա օրակարգի մասին։ Նա խոսել է իր ներքին և արտաքին քաղաքականության հիմնական ուղղությունների մասին։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեյ Քարնին ավելի վաղ հայտարարել էր, որ չեր ուզենա խորանալ Օբամայի գալիք ելույթի մանրամասների մեջ։ Միևնույն ժամանակ նա հայտնել էր, որ նախագահ հավանաբար կներկայացնի նոր աշխատատեղեր ստեղծելու և միջին դասի վիճակի բարելավման իր ծրագիրը։ Բյուջետային դեֆիցիտի կրճատման պայմաններում տնտեսական աճի խնդրի խորացման պատճառներից է այն, որ Օբամայի վարչակազմը և հանրապետական ընդդիմությունը չեն կարողանում համաձայնության գալ դաշնային բյուջեի հարցում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի զինված ուժերի կոմիտեն Չակ Հեյգլին Պենտագոնի ղեկավարությունը հանձնելու շուրջ քվեարկությունը անցկացրեց այսօր կեսօրին։ Քվեարկությունը անցկացվեց կոմիտեի նիստում Չակ Հեյգլի թեկնածության քննարկումից ամիջապես հետո, և չնայած բարձր էր հանրապետականների ճնշումը, սակայն 14-11 առավելությամբ Հեյգլը հավաքեց առավելագույն ձայները և նրա թեկնածությունը հավանության արժանացավ։ Նախկինում ենթադրվում էր, որ քվեարկությունը պետք է անցկացվեր փետրվարի 7-ին, սակայն այդ ժամկետը անորոշ ժամանակով տեղափոխվել էր։ ԱՄՆ հանրապետական կուսակցության անդամ Չակ Հեյգլը ծնվել է 1946 թվականի հոկտեմբերի 4-ին։ 1997-ից 2009 թվականները Հեյգլը Նեբրասկա նահանգի սենատոր էր։ 2013 թվականի հունվարի 7-ին ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման Հեյգլի թեկնածությունն առաջադրել Պենտագոնի ղեկավարի պաշտոնում։ Միացյալ Նահանգները դիմել է Ռուսաստանին, խնդրելով անհապաղ վերացնել մի շարք երկրներում արգելված ռակտոպամին կոչվող խթանիչի պարունակությամբ ամերիկյան մսամթերքի ներմուծման սահմանափակումը։ Ամերիկացի պաշտոնյաների խոսքով պաշտոնական Մոսկվան պետք է հետևի առևտրի համաշխարհային կազմակերպության առջև ստանձնած պարտավորություններին։ Ռուսական կողմը ամերիկյան մսամթերքի ներմուծման նկատմամբ սահմանափակում է մտցրել 2 շաբթի օրվանից։ Ռակտոպանին խթանիչը ԱՄՆ-ում օգտագործվում է հիմնականում տավարի, խոզի և հնդկահավի մսի մեջ։ Օբաման պարգևատրել է սերժանտին բացառիկ խիզախության համար։ Դիտենք տեսանյութը։ ԱՄՆ բանակի սերժանտը պարգևատրվել է պատվոշքանշանով Աֆղանստանում 300 և ավելի թալիբների հարձակմանը դիմակայելու համար։ Քլինտ Ռոմշեն ստացել է Սպիտակ տանը նախագահ Բարակ Օբամայի ձեռքից։ 2009 թվականի նոյեմբերին սպաների բացակայության ընթացքում Ռոմշեն 50 զինվորներով գլխավորել է Աֆղանստանի Քիթինգ անցակայանի պաշտպանությունը։ Նա և իր զինվորները ենթարկվել են ինտենսիվ գնդակոցման ինքնաձիգներից և նռնական նետերից։ Ամբողջ օրը տևած մարտերի ընթացքում զոհվել է 8 ամերիկացի զինծառայող, վիրավորվել 22-ը, այդ թվում նաև Ռոմշեն ռումբի բեկորներից։ Իր ելույթում նախագահ Օբաման նշել էր, որ Ռոմշեն մեծ քաջություն է ցուցաբերել, վնասազերծել է հակառակորդին, օգնության կանչել օդուժին, հրաձգության միջոցով ապահովել ընկերների անվտանգությունը, ինչպես նաև կրակի գծից հանել զոհված ընկերների մարմինները։ Օթային հարվածից հետո մարտը դադարել է, և թալիբների զոհերի թիվը հասել է 150-ի։ Հարցրեք այսօր Քլինթին և այն զինվորներին, որ այսօր գտնվում են այստեղ, և նրանք ասեն, թե կռվել են իրենց երկրի համար, տուն վերադառնալու հնարավորության համար, բայց առաջին հերթին նրանք կռվել են մեկը մյուսի համար, նշել է Օբաման հանդիսավոր ելույթում։ Ռոմշեն նաև զրուցել է լրագրողների հետ, ասել, որ հպարտ է, բայց և տխուր է այն զինակից ընկերների համար, որոնք չտեսան այսօրը։ Շուրջ 5 օր հետապնդման մեջ գտնվող Քրիստոֆեր Ջորդեն Դորներին որոնում էին Մեքսիկայի տարածքում, որտեղից ահազանգ էր ստացվել, թե նրան տեսել են։ Մեքսիկացի իրավապահները գրոհել են Թիուանայի հյուրանոցներից մեկը, սակայն
ոչ ոքի չեն գտել։ Դորներին գլխի համար 1 միլիոն դոլար էր խոստացվել եւ ընդամենը 2 օրում ոստիկանությունը 1000-ից ավելի զանգեր ստացել։ Նրան որոնում էին նաեւ Սան Ֆերնանդոյում, Big Bear City-ում եւ հնարավոր բոլոր վայրերում։ Որոնումներին միացել էին նաեւ շարքային քաղաքացիներ, որոնք ցանկանում էին տիրանալ 1 միլիոն դոլար գումարին։ Հերթական հեռախոսազանգից հետո վերջապես իրավապահներին հաջողվեց ընկնել Դորների հետքի վրա Big Bear City-ից 20 մայլ հեռավորության վրա գտնվող San Bernardino County-ում ոստիկանությունը ահազանգ ստացավ մի զույգից Դորների կողմից ավտոմեքենայի առևանգման վերաբերյալ։ Angeles Oaks-ում հայտնաբերվեց գողացված ամենագնացը եւ Դորները թաքնվեց մոտակա փայտե տնակում։ Սան Բերնարդինոյի ոստիկանները փորձեցին նախապես ծխանեռնակ նետելով գրոհել տանողությամբ, սակայն կարճատև փոխրաձգություն տեղի ունեցավ, որի արդյունքում երկու ոստիկան հրազանային վնասվածքներով տեղափոխվեցին Loma Linda Medical Center, սակայն ոստիկանական սպայի կյանքը փրկել չհաջողվեց։ Ոստիկանությունը շարունակում է ստուգումներ անցկացնել մեքենաներում փակելով շրջակա բոլոր ճանապարհները։ Այն տունը, որտեղ գտնվում էր Դորները, սկսեց այրվել, սակայն ըստ Associated Press գործակալության նախքան այրվելը մեկ կրակոցի ձայն է հնչել, որն էլ հավանաբար տան այրման պատճառ է դարձել։ Տունը շրջապատելով Դորներին տրվել է հանձնվելու վերջին հնարավորությունը, սակայն ոստիկանությունը երկար ժամանակ չմոտեցավ այրվող տանը, կրակը մարել նույնպես չէին շտապում։ Ժամեր անց Դորների դին դուրս բերեցին տանից։ Հիշեցնենք, որ նախկին ոստիկանը փետրվարի 3-ին և 7-ին 3 մարդու էր սպանել, իսկ նրա թիրախների ցանկում մոտ 40 ոստիկան էր նշված։ ԱՄՆ-ի տրանսպորտի նախարարությունը փակել է ընկերությունը, որի ավտոբուսը վթարի էր ենթարկվել, ինչի հետևանքով մահացել էր 8 մարդ։ Bloomberg-ի փոխանցմամբ իշխանությունները պարզել էին, որ Escapadas Mexicas Կալիֆոռնիական ընկերությունը իր մեքենաները պահել է ոչ պատշաճ վիճակում։ Մասնավորապես վթարի ենթարկված ավտոբուսը շահագործումից հանվել էր 2012 թվականի ընթացքում։ Մայիսին ստուգումների ընթացքում անսարքություններ են եղել անիվների հետ կապված, իսկ հուլիսին վնասված է եղել նաև ճակատ տային ապակին։ Բացի այդ, վթարից առաջ վարորդը հաղորդել է արգելակների անսարքության մասին, իսկ ուղևորների խոսքերով ավտոբուսից ծուխ է բարձրացել։ Ընկերությունն ունեցել է 3 ավտոբուս, մյուս 2-ը նույնպես չեն համապատասխանում անվտանգության պահանջներին։ Հիշեցնենք, որ վթարը տեղի ունեցել փետրվարի 3-ին Լեռնային ճանապարհի վրա Լոս Անջելեսից 130 կիլոմետր արևելք։ Վթարի հետևանքով զոհվել է 8, վիրավորվել 38 մարդ։ Delaware-ի դատարանի սպանություններից նոր մանրամասներ։ Delaware նահանգի Wilmington քաղաքի դատարանում 2 կին սպանվել են հրազենի կրակոցից։ Կրակողն ինքն էլ է մահացել։ Նրա վրա կրակել են ոստիկանները, ովքեր լսումների ժամանակ ապահովում են դատալսման դահլիճի անվտանգությունը։ Ըստ ոստիկաններից մեկի պատմածի, տղամարդը միայնակ է գործել։ Զոհերի թվում է նաև կրակողի հարսը, ով ամուսնու հետ չէր ապրում։ Մարդասպանը նրա հետ վիճել է երեխայի խնամակալության հարցի շուրջ։ Սպանությունը տեղի ունեցել Newcastle County-ի դատարանում։ 68-ամյա Thomas Matusevich-ը մտել է դատարան, երբ քննվում էր նրա որդու առևանգման և բանկի կողոպուտի մեջ մեղադրվող 45-ամյա David Matusevich-ի գործը՝ վիճել հավաքվածների հետ և կրակ բացել։ Նրա կրակոցներից զոհվել է Pike Creek-ի բնակչուհի 39-ամյա Christine Belford-ը։ Վերջինս մարդասպանի հարցներ և David-ից բաժանվել էր 2006 թվականին և ժամանակավոր հեռացել էր Կենտրոնական Ամերիկա։ Անվել է նաև Laura Elizabeth Malford of Christine Belford-ի ընկերուհիներ։ Thomas Matusevich-ը նաև կրակ է բացել և վիրավորել ոստիկաններ Stephen Reinhardt-ին և Michael Manley-ին։ Վերջիններից կյանքին ոչինչ չի սպառնում։ Մյուս ոստիկանները կրակ են բացել և սպանել Thomas Matusevich-ին։ Ոստիկանությունը հետաքննում է դեպքի մանրամասները։ Ի դեպ, սպանված կինը 11, 10 և 7 տարեկան դուստրեր ուներ David Matusevich-ից։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Կալիֆոռնիայի բնակիչը փրկվել է մահից ցած ընկնելով 4 կիլոմետր բարձրությունից, երբ նրա պարաշուտը ժամկետից շուտ է բացվել։ Տղամարդը նման վտանգավոր վիճակում հայտնվել է Skydive Monterey Bay դպրոցում 2 տարվա ուսուցումից և 29 հաջող թռիչքներից հետո։
Տեսագրության մեջ, որը արվել է պարաշուտին ամրացված տեսախցիկից, երևում է, թե ինչպես է Ֆլորենսը ուրախանում մոթում թռչելով ինքնաթիռից։ Սակայն վարկյաններ անց նա զգացել է, որ պարաշուտը բացվել է 4 կիլոմետր բարձրության վրա։ Նման բարձրությունից թռչելու համար պարաշուտը պետք է բացել 2 կիլոմետր բարձրությունից։ Նա դեռ օդում կորցրել է գիտակցությունը, սակայն ընկել վայրեջքի գոտում։ Վրա հասած ընկերները ուղաթիռով տեղափոխել են հիվանդանոց։ Մոտ 2 շաբաթ Ջերարդո Ֆլորեսը անգիտակից վիճակում է եղել, ապա ուշքի եկել։ Անկման հետևանքով նա միայն ողների կոտրվածք է ստացել։ ԱՄՆ Դաշնային ավիացիոն վարչությունում նրան ասել են, թե նա աշխարհի ամենաերջանիկ մարդն է, որ ողջ է մնացել։ Էվակուատոր մեքենայի վարորդը մահացել է, երբ նրան մի կին վրաերթի է ենթարկել և փախել դեպքի վայրից։ Դեպքը տեղի ունեցել 3:30 PM Pacific Coast Highway-ի վրա Pepperdine համասանի մերձակայքում։ Ոստիկանության փոխանցմամբ զոհը օգնելիս է եղել մեկ այլ վարորդի, երբ Audi մակնիշի մեքենան մեծ արագությամբ հարվածել է նրան և փախել դեպքի վայրից։ Newborough Park-ի 45-ամյա բնակիչ Ronald Carver-ը տեղում մահացել է։ Վենիսի 44-ամյա բնակչուհի Jill Rose-ը անմիջապես լքել է դեպքի վայրը, սակայն կրկին ինվտարի է ենթարկվել 22900 Pacific Coast Highway-ի հասցեում։ Rose-ը ձերբակալվել է և տեղափոխվել է UCLA բժշկական կենտրոն։ Ոստիկանությունը պարզում է, արդյոք ալկոհոլի ազդեցության տակ է եղել։ Կնոջը առաջադրվելու է ոչ կանխամտածված սպանություն և դեպքի վայրից փախչելու մեղադրանք։ 30 տարի առաջ սպանության համար 99 տարի ազատազրկման դատապարտված ԱՄՆ-ի Տեքսաս նահանգի բնակիչը անմեղ է ճանաչվել և ազատ արձակվել։ Randolph Argile 58 տարեկան է։ 1984 թվականին մեղադրվել էր Caroline Armstrong-ին դանակի 40 հարված հասցնելու մեջ, որի մարմինը հայտնաբերել էին ճամփեզրին։ Associated Press-ի փոխանցմամբ շնորհիվ սպանվածի մեքենայում հայտնաբերված տղամարդու մազի DNA-ի վերլուծության արդյունքների փաստաբաններին հաջողվել է ապացուցել հանցագործության այլ մարդու մասնակցությունը և իրենց պաշտպանյալի անմեղությունը։ Դատարանը վճռել է ազատել Արլիջին, որը ճաղերի հետևում է անցկացրել կյանքի գրեթե կեսից ավելին։ Տեքսասի օրենքով Արլիջին $2 million դրամական փոխհատուցում է հասնում։ Զբոսանավը չի կարողանում ԱՄՆ նավահանգիստ վերադառնալ։ Դիտենք մանրամասները։ ԱՄՆ-ի և Մեքսիկայի ափամերձ պահպանության հրամանատարությունը 3-7 գիշերը բուքսիրային նավեր է ուղարկել ամերիկյան Carnival Triumph զբոսանավի մոտ, որը տախտակամածի վրա հրդեհից հետո մեքսիկական ծոցում ընկել է դրեյֆի մեջ և չի կարողացել նավահանգիստ վերադառնալ ժամանակին։ Նավի օպերատոր Carnival Cruise Lines ընկերության փոխանցմամբ նավը, որի վրա կա 3143 ուղևոր և անձնակազմի 1086 անդամ, Տեքսաս նահանգի Galveston նավահանգստից դուրս է եկել 5-7 օրը և պետք է վերադառնար 2-7-ի։ Զբոսանքի ընթացքում տախտակամածի վրա հրդեհ է բռնկվել, որի հետևանքով վնասվել է շարժիչը։ Ներկայումս նավը Յուկատան թերակղզուց մոտ 150 մղոն հեռու է, հրդեհից ոչ ոք չի տուժել։ Նավը վթարային գեներատորից էլեկտրաէներգիա է ստանում։ 3 նավի վրա տաք ջրի, սննդի և ըմպելիքի սղություն է եղել։ Խնդիրը լուծվել է մոտակայքով անցնող զբոսանավի Carnival Legend-ի օգնությամբ։ Ընկերության ներկայացուցիչ Vince Gullickson-ի խոսքով առաջին քարշակը տեղ է հասել, իսկ երկրորդ քարշակը տեղ կհասնի 5 ժամից։ Նախապես հաղորդվում էր, որ նավը փետրվարի 13-ին քարշակվի Մեքսիկայի Progreso նավահանգիստ, որտեղից ուղևորներին օթանավերով ԱՄՆ կհասցնեն, սակայն ավելի ուշ որոշում է կայացվել այն տեղափոխել Ալաբամա։ Սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք գովազդային կարճատև դադարից հետո, մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը՝ բժշկի և
եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից եւ տանը հիվանդ ունեք, ամեցեք եւ ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։